Գրքի Երևանյան առաջին փառատոնի մանկապատանեկան գրականություն անվանակարգի հաղթողները լոռեցի գրողներ են։ Արձակագիր, դրամատուրգ, թարգմանիչ դերասան Էլֆիկ Զոհրաբյանի Արձակ հեքիաթաշարն արդեն 5-րդ անգամ է արժանանում մրցույթներում լավագույնի կոչմանը, իսկ դրամատուրգիա անվանակարգում ներկայացված պիեսն արժանացել է հավաստագրի։ Մանկագիր Սիլվա Հովանիսյանի նախադպրոցական տարիքի երեխաների համար նախատեսված բանաստեղծական շարքերը ևս բազմաթիվ հաջողությունների են հասել, այդ թվում արժանացել օրանժ մրցանակի։ Հերթական անգամ պարգևատրման բյուջետային մասով տպագրման են հանձնվելու հաղթող ստեղծագործությունները։ Իհարկե շատ գեղեցիկ անակնկալ էր, երբ իմացա, որ հենց երկու անվանակարգում էլ հաղթողների մեջ ենք։ Դարձյալ Վանաձոր բերեցինք մրցանակաբաշխությունը։ Մշակույթի նախարարության և միեր ստեղծագործողների միության նախաձեռնած երկօրյա գրական փառատոնը ոչ միայն հնարավորություն էր ընձեռել արդի գրողներին, հանդիպել ընթերցողներին, հրատարակիչներին և վարպետաց դասերի միջոցով փորձով փոխանակվելու միմյանց հետ, այլև ապահովել էր լուրջ մրցակցային դաշտ։ Մրցութային ժյուրիի հավանության արժանանալը որքան պատվաբեր, նույնքան անակնկալ էր, վստահեցրին գրողները։ Արդեն անուններից, նշված անուններից ակնհայտ է, որ գրքի փառատոնը կազմակերպվեց մրցակցային այսպես տարածքում, ինձ համար իրոք այս անվանակարգում նորից մրցանակ շահելը կարծես թե անակնկալ էր, բայց երևի թե ճիշտ են ասում, մանկական գունեղ աշխարհում ոչինչ անհնարին չկա։ Ինձ համար բոլոր մրցանակները հարաբերական են, բայց իհարկե անկեղծորեն ասած մեծապես ոգևորում է և հույս տալիս, իսկ այս մրցանակը կոնկրետ, որտեղ պետությունը, մշակույթի նախարարությունը կոնկրետ աջակցում է գրողին, որպես իր գիրքը աջակցությամբ տպագրվի, սա ինձ համար արժեքավոր էր, որովհետև նախ ծանրակշիռ ժյուրի կար, որը գաղտնի քվեարկությամբ այսպես ընտրել է գործը, և նաև պլյուս 40 ընթերցողների խումբ, որոնք առանց իմանալու ում ստեղծագործումն է քվեարկել են։ Ստեղծագործել մանուկների համար ամեն գրող չի կարող, օժտվածներն էլ ունեն իրենց բանաձևը։ Ստեղծագործել մանուկների համար երևի թե հեշտ չէ, բայց հնարավոր է, ինչպես արդեն ասացի, քանի որ մենք անընդհատ մնում ենք ինչ-որ կերպ զարմացական հայացքով աշխարհին նայող էակներ։ Մանուկների համար ստեղծագործել երևի թե պիտի այսպիսի սկզբունք ընդունել, չասելով ասել, ոչ թե լինել խրատական, ինչ-որ, չգիտեմ, վերամբարձ ոճով հաղորդել ինֆորմացիան աշխարհի, այլ պարզապես իրենց աշխարհընկալմանը պաստորեն հաղորդակցվել ներքին երկխոսությամբ։ Հեքիաթով եմ սկսել առհասարակ և բազմաթիվ թատրոններ բեմադրել են հեքիաթներս, բայց դեռ գիրք չունեի, հիմա արդեն առիթ է և շատ անհամբերությամբ եմ սպասում կրծեր ընթերցողների կարծիքներին, հատկապես 7 տարեկանից բարձր, որովհետև մի քիչ գնում է դեպի պատանեկություն։ Չափածոտ է Արձակ մանուկների համար, թե ավելի հասուն տարիքի ընթերցողների, գեղարվեստական թե գիտական աշխատանքներ երկու հեղինակն էլ ունեն։ Առաջիկայում պատրաստվում են թղթին հանձնել նաև ընթացիկ աշխատանքները, իսկ մինչ այդ ընթերցողներին միայն ուրախացնում են ակնարկներով։ Մրցանակակիր գրքերը լույս կտեսնեն 2018-ին։ Հերմինե Յավրյան, Մհեր Թադևոսյան, Մոլորակ։